Երբևիցե չեմ մտածել, որ կդառնայի ֆերմեր։ Այսօր արտադրում ենք տարբեր տեսակի պանիր և փորձում ենք վերականգնել մոռացված մեր ավանդական պանիրների տեսակները։ Այժմ պատրաստվում ենք դուրս գալ եվրոպական շուկա, միևնույն ժամանակ հետզհետե սովորում ենք և փոփոխություններ ենք մտցրել արտադրության մեջ։ Եվրոպական շուկան բավականին պահանջկոտ տեսակային միևնույն ժամանակ գրավիչ։ Սա ավելի մեծ և կայուն եկամուտ է, էլ ավելի բարգավաճում։ Եվրոպան առաջընթաց է, Վրաստանը Եվրոպա է։